որպեսզի հիասթափություն չլինի կամ լինելիս մեծ չլինի, աշխարհում չկա պետական առողջապահական մի համակարգ, որը ծածկում է բացարձակապես, ներառում է բոլոր առողջապահական ծառայությունները։ Հիմա մեր հաշվարկով նախնական մեր համակարգը ներառելու է առողջապահական երկրում գոյություն ունեցող ծառայությունների մոտավորապես 30%-ը, բայց այդ 30%-ը ծառայությունների ամենահաճախ օգտագործվող ծառայությունների 30%-ն են։ Այսինքն պատկերացնենք ոչ թե ծավալով, այլ դեպքերով։ Մենք ունենք 100 տող պայմանական հիվանդություն, մենք 100 տողի մեջ այս փուլում ներառելու ենք մոտավորապես, ես էլի եմ ասում, ես փորձագիտական մակարդակով չի իմ իմացությունը, գուցե մի քիչ շեղումներ ունեմ իմ թվերի մեջ։ Ունենք 100 տող հիվանդություն, մենք ներառելու ենք 30 տող հիվանդությունները, բայց այս 30 տող հիվանդությունները ամենահաճախ քաղաքացիների կողմից, այսինքն ամենահաճախ պատահող հիվանդություններն են։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։